Անդրադառնալը ես քընտրեի, դուք թերևս չասացիք, որ նախարարներից որևէ մեկը բացակա է, ես ենթադրում եմ, որ պատճառը ձեզ հայտնի է, չասացիք կամ գուցե հայտնի չէ, այնուամենայնիվ պաշտպանության նախարարին էր հարցը սուղված, կուզենայի հասկանալ ինչու չկա, և եթե չկա, կխնդրեմ կառավարությունը որոշի ով կպատասխանի հարցից, որովհետև հարցի հրատապությունը կարևոր է, մասնավորապես խոսքը վերաբերում է այն զինծառայողներին, ովքեր որ իրենց բնակավայրից հեռու են ծառայում և անհրաժեշտություն ունեն վարձով բնակարանի գումարներ ստանալու, ու հիմա այդ մարդիկ խնդրի առաջ են կանգնած, զանգվածաբար քրեական գործեր են հարուցվում կամ հետաքննություններ են իրականացվում, զինծառայողները հրավիրվում են ոստիկանության բաժիններ կամ քնչական մարմիններ, խարդախության հոդվածով բացատրություններ կամ ցուցմունքներ տալու, ինչու, որովհետև իրենք ապրում են մի բնակարանում, որի կոնկրետ, որի հետ չեն կապել պայմանագիր, այլ երրորդ բնակարանի պայմանագիր են ներկացրել, քանի որ այդ բնակարանի տերը չի համաձայնում պայմանագիր կնքել իրենց հետ, և ըստ էության խնդիր է առաջանում, այսինքն մարդը փաստացի ապրում է վարձով, բայց հիմա պետք է խարդախության համար դատապարտվի, ու ուզում եմ հիշեցնել զինծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքի 65-րդ հոդվածը, որը հստակ սահմանում է, որ պայմանագրային զինծառայողները ծառայության վայրում բնակավարանային պայմանների բարելավման կարիք ունենալու դեպքում ապահովում են կամ բնակարանով կամ համապատասխան գումարով։ Հիմա ստացվում է, որ մարդիկ օրենքով և կառավարության 2018 թվականի նոյեմբերի 22-ի որոշմամբ ունեն իրավունք այդ գումարները ստանալու, և հիմա համ ստանում են, համ քրեական հետապնդման են ենթարկվում։ Շնորհակալություն։ Հարգելի Տիկին Թովմասյան, պաշտպանության նախարարը Փարքաստո կա, ուղղակի դահլիճում չէ, ինչ-որ մեկը ի վերջո պետք է զբաղվի երկրի սահմանների պաշտպանությամբ, ես առաջարկում եմ գրավոր հարց ուղարկել, կառավարությունը կպատասխանի։ Հաջորդ հարցը Արմեն Խաչատրյան, անում եք հարցը Գևորգ Պապոյան։ Շնորհակալություն, հարցում եմ աշխատանքի և սոցիալական հարցերը։